Orina chapel vor ais karuyan ir vra petke grer ais sharjman ev masnavorapes oktyemberi 24-i aisor va hanravaki azdetsyuna inchev tegi unetsav kogmere yurakanchure yurovi patrastvel er karuyayin tegyakek vor voch ishkhanakan ujere yerku nakhagitsayin nerkayatsrel ratap knarkman rezhimov ide pasem voch ishkhanakan ujere ait Orinați circulul în pesam, bocciuțam, paștpanele la izvor la țară. E avanduite amazain, ait nahagățele pe care n-ar fi nerata. Aici fanul sună gătav hahtelov naev ca una carcă, gătav de la Luțuma, pastoren vorbesc la ta parți. Orecnerii pateta la cearcheți, mecnipata care e tapândum, vorbesc la hoveri, voci care au fost în acea zonă. În tamele care au mecori în acbelel, vor ai în acea ghiță, vor când ar putea să-i recori în tascum, să am în apa ghiuveri et capfat, artul în sfârșit al lui Masine Hoscă, ai patetii ut, cheteriți, ută, vor închina acea ghițăriți, arnovază ciorță, vor ve arânciuțiun, vor ve agărșunei, imna cam tema e. Այդ մասին մենք ասացինք եւ ելույթներում եւ կարծում եմ եթե ուսումնասիրել եք այդ նախագծերը ինքներդ կամոզվեք որ որևէ առնչություն չուներ ցինք բնապահպանության հետ կապված հարցը ճանապարհների հետ կապված հարցը ավելացված արժեքի հետ կապված հարցը դրանք շատ կարեւոր թեմաներ են բայց սահմանապահ համակտին արտոնություններ տալու հետ կապ չուներ եւ եթե դրան ավելացնենք որ կային թեմաներ որոնք չէին քննարկվել լրջորեն Colortain azna jovnerum, șpes naiv ca in temaner vorong, ați azna jovnerum când n-ar călus naiv, anlajoște la saracan, sunt la saracan când n-ar călus, ați canalic dar vor să arhesta canorin ze au vorba spateter, e cred că numem, mecni pata care e da pentru vor psi zahuver, e tulcitau în dimițiana, e na hagzere când n-ar călus. Canider, canivor ca na car naiv, liazuri mea zgain jovi, na hagain vor din caraș na iertițiune ricioște, ai ciors na hagzerov, ոչ միայն այս, այլ կարծեմ հաջորդ քառորդայում նույնպես իշխանությունը դրանով կձախողի այլ նախագծերի քննարկումը, որոնք այսօր իսկապես կենսական անհրաժեշտություն են։ Նախագծերից մեկը տեղյակ վերաբերում էր ընտրական օրենս գրքում բարեփոխումներ կատարելուն, մյուսը կառավարական ճգնաժամին հետ էր առնչվում, այդ առություն կառավարական ճգնաժամի մասին։ Չեմ ուզում շարունակել քարորիայի հետ կապված հարցերը, այդ լարվածությունը, որ այսօր կա հասարակության մեջ եւ որ ակնկալվում է նաեւ այս հանրավակին, ցավոք այդ լարվածությունը նաեւ տեղափոխվել էր խորհրդարան, բայց տեսակ եղավ այն ինչ եղավ։ Շարունակեմ, այստեղ կան կարող եմ պատասխանել ձեր հարցերին։ Ազատություն։ Դուք ժառանգության ներկայացուցիչների մոտ դրամատուրգիաների փոփոխություն նկատել եք, կարծում չեք նկատել։ Ես չեմ կարող գնահատական տալ, անձամբ ես չեմ, այդպես շատ էլ ուշադրի չեմ եղել, բայց չեմ նկատել, որ դրամատուրգիաների փոփոխություններ կան, բայց մի բան պետք է ասել, որ թե մարզային հանդիպումների ժամանակ, թե հոկտեմբերի 10-ի հանրավակի ժամանակ հայտարարվել է բոլոր այս երեք քաղաքական ուժերի կողմից, որ իրենք դիտում են արմատական համակարգային փոփոխության հարց, այսինքն իշխանապողության հարց։ Եվ որևէ փոփոխություն չի եղել մեր մոտեցումներում, եւ կարծում եմ նաեւ մեր գործընկերների մոտեցումներում, բայց ավելի ստույգ եւ վերջնական այսօր երևի խնդրեմ, որ ներկա լինի քաղաքավարին, այդ ժամանակ պատասխանը կստանաք։ Իհարկե պետք է ասել, կան որոշ դեռ չհամաձայնեցված հարցեր, որոնք թողնել ենք այսօր հենց օրվա ընթացքում, անշուշտ նաեւ հանրավակի ժամանակ։ Եվ դրա մեջ դրամաբանություն կա, որովհետև վերջում տեսնենք հիմնական հարցերը ճշտված են կրկնում իշխանապողության մասին, այսինքն այս շարժման հիմնական նպատակը իշխանապողությունն է եղել եւ կրկնում են բոլորը առանցին իրենց հերթին այդ մասին հայտարարել են, բայց որոշ խմբագրական դետալներ կարող են առաջանալ այս հանրավակի պահին, ես նկատում եմ հավաքված մեր քաղաքացիների հետ կապված
իրանց դրամատուրգությունները ուղղորդելու ցանկությունը եւ այլն, կարող է որոշ փոխություններ լինել, բայց ընդհանուր գծերով այո ճշտված է։ Շամի եմ։ Պարոն Հակոբյան, ինչ սպասելիքներ հա ունեք այսօրվա հանրահավաքից եւ ինչ սպասի հասարակությունը։ Մի քիչ թափառող եզրույթ է, որ չեմ ուզում ուշադրություններ անել, բայց կարծում եմ այդ տրամաբանությունը, այն մոտեցումները, որոնք այսօր ազատության հրապարակում պետք է ավակեն բազմազար մարդկանց, այդ տրամադրությունները պետք է եւ մեր մոտեցումները կամ մեր դիրքորոշումները պետք է այսօր արդեն ստանան իրենց ռեալ պատասխանը, այսինքն ռեալ արդյունքների ձևակերպում պետք է այսօր լինի։ 7-որ այդ երկու հարցերի կապված կարող ենք համա պատասխան ստրագրություն ավարտել եւ արտահերտի ստրագրել, բայց մենք ունենք տխուր ավանդույթ, որ միստ այնուհետև չի կայանում, եթե քվորումը չի ապահովվում, եւ մի քանի անգամ այդպիսի դեպքեր եղել են, որ ոչ իշխանական ուժերը արտահերտ միստի համար անհրաժեշտ նախագիծ եւ ստրագրավակ ապահովել են, բայց մեծամասնությունը չի մասնակցել եւ ձախողվել է արտահերտ միստ։ Հրապարակ։ Երկրորդ հարցը չէ, բոլոր դեպքերում ինչ-որ իման նման որոշում չունենք։ Հրապարակ։ Պարոն Հակոբյան, դուք բարբերաբար ձեր ելույթներում օրերս էլ նաև կենտրոնի եթերում հյուրը եք ասացիք, որ իշխանափոխության մեխանիզմների վերաբերյալ ասացիք, որ ակնկալում եք, որ իշխանությունները իմաստություն կունենան եւ սեփական կամքով փաստորեն առանց հեղափոխության կլքեն իշխանական պոստը։ Հիմա ուզում եմ հասկանալ, այսինքն հույսը վերջնականապես դրված է իշխանությունների իմաստության վրա, որը ըստ ես դեռևս գոյություն չունի, եւ եթե ոչ, ապա իշխանափոխության հարցում առհասարակ հույսը ինչի վրա է դրված։ Ես կարծում եմ դուք այդ հաղորդումը չեք նայել, որովհետև եթե նայած լինեիք, այդպիսի ձևակերպում չէիք դա, որ մենք հույս ունենք, որ իմաստություն կունենա իշխանությունը կլքի, այսինքն հաթորներին բաց կթողնի։ Նման ձևակերպում ես չեմ տվել։ Ես ասել եմ, եւ մի քիչ, այսպես հետադարձ հայացքով, եթե վերադառնանք, ինչպես զավորվեց այս 4 քաղաքական ուժերի համագործակցությունը, առաջին անգամ, երբ մեր կողմից, իմ կողմից հայտարարվեց, որ մեր այսօրվա իրական այլընտրանքը իշխանությունը կարող է լինել նայ, որ 4 քաղաքական ուժերի ղեկավարները առանց խաղեր տալու տղամարդավարի վստահաբար կողքի կանգնեն հրապարակում եւ ասեն, որ այլևս իշխանությունը իրեն սպառել է եւ պետք է արմատական փոխություններ անել։ Եվ միշտ ասել են, որ լավագույն տարբերակը, որ իշխանությունը եւ այս քաղաքական ուժերը միասին մեկտեղ են իրենց ռեսուրսները եւ գնան արմատական լուծումների, եւ եթե այդ լուծումների կամ այդ բանակցությունների արդյունքում անհրաժեշտ է նաև իշխանափոխություն, պետք է իշխանությունը նաև դրան համաձայնի։ Այսինքն իմիտացիոն պրոցեսներից դուրս են պատկերացրել եւ հիմա էլ։ Եվ հիմա էլ գտնում եմ, որ շատ ավելի ճիշտ կլինի, շատ ավելի սահուն կլինի արմատական համակարգային փոփոխությունները, եթե իշխանությունները ամարժեք գնահատեն ստեղծված իրավիճակը եւ նույնիսկ իրենք նախաձեռնեն, որպեսզի նստեն մեկ սեղանի շուրջ, եթե կուզեք նույնիսկ բաց եթերում, ուղի եթերում քննարկեն ստեղծված իրավիճակը եւ համապատասխան դեղատոմս առաջարկեն։ Հիմա էլ գտնում եմ, որ դա դեռ այսպես փակված չի այդ ճանապարհը, եթե իշխանությունը այդ իմաստությունը բավարարի։ Եթե ոչ, այն ինչ ասել նաեւ կենտրոն հեռուստատեսության, եթե ոչ, ուրեմն առանց իշխանության պետք է դա անեն։ Իմիջիալուց ես չեմ ուզում արամասն անդրադառնալ, բայց երբ ասում են, տեսեք, ընդդիմությունը բանակցելու մասին են նույնիսկ խոսում, ես զարմանում եմ, այսինքն բայց պիտի արվի։ Այսինքն եթե գնաց բանակցես, ասես պետության միջ վիճակը վատ է, պետք է միասին գործանենք, որ փոխվի, եւ եթե պետք է դու հրաժարվես այդ աթոռից, չեմ հասկանում ինչու են այդքան բոբո դիտում բանակցային մշակույթը։ Մի խոսքով մնում եք նույն կարծիքի, խորհուրդ կտամ հաղորդումը, որ նայում եք կամ որևէ լրատվամիջոց կարդում եք տեքստից դուրս առանձին եզրույթեր չօգտագործել, եւ ես այնինչ կրկնել եմ, մնում եմ նույն կարծիքին, որ լավագույն տարբերակը մեկտեղված ուժերով, մեկտեղված ռեսուրսներով պետությանը դուրս բերել այս վիճակ։ Ներողություն, մի հավելում ուղղակի, սովորաբար քաղաքական գործիչները խուսափում են եթերով խոսելուց, ես կխնդրեմ հստակ ասել, այդուհանդերձ հույսը, իշխանապողության հույսը որն է, ինչի վրա է, շնորհակալ։ Այսօր ես պետք է առաջարկեմ ձեզ ներկա լինեք հանրավակին եւ այդ գործիքներին ձեզ կծանոթացնենք։ Երկիր։
Arăcine e capat. Dărbață, ișana popuțan harz, e menca velișat ușadrui suneng, dar sunt marți un chivera, cam lozungneri. Merca ca în mușacuite sau să te tezi pe seta, dar să ai scumna în ghel, pe man ca ca în jere, ca ca în șarjunere, ghele în dar să nici vor lozungneri, nici o partovele. Pentru că avelișat, a când calel, nici pe sasne, cam scâzbun curent, ca o anal, ai pisi scenar, unenal, te nici pe sasne, arțiunchi, oște nici pe în pesanel vor șat șat gerețic lozic nelinen, vor rog ceana pari chesin, data part umen, e part umen. Ai să arunăv, ema, e temen că arțiun chimas în cosum, ai în pahim vor, pahim vor, teste vor, ai arțiun că men ca lui cunin al hens, ai zeva kerpumă, rajera ca nici zeva kerpumă, dar sunt miac, merg ca husă, dacă dar sunt. Mai scărcând mem, men pe că oște dar ven lozic nelin, ai ditenc, թե ինչ ճանապարհով գնանք, որ կարողանանք ռեալ արդյունքներ արձանագրել։ Մյուս հարցը գիտեք, միասնական օրակարգը հրապարակված է բոլոր տեղյակետ։ Միասնական օրակարգի ընդհանուր ձևակերպումն է, այս քաղաքական ուժերը միասին գնում են իշխանապողության։ Ինչ վերաբերում է դետալներին այդ ճանապարհային քարտեզին, կրկնում եմ, որոշակի խմբագրման ընթացքի մեջ են, յուրաքանչյուր քաղաքական ուժ ունի իր մոտեցումը, իր սցենարը այդ ճանապարհային քարտեզի, եւ չեմ կարծում, որ մենք առանց օրակարգ ենք գնում, այլ քիչ առաջ ասացի, որ կան իհարկե որոշ դեռ մեզ չպայմանավորված կամ չհամաձայնեցված հարցեր, որոնք կարծում եմ գոնե այդպես եմ ցանկանում, որ միտինգի պահին կամ ինչև միտինգը այդ հարցերը կունենան իրենց միասնական լուծումները։ Վերջում ներկայացեք, խնդրեմ։ Սլակեմ, Տիրեր Մուրադյան, պարոն Հակոբյան, Սլակ, պարոն Հակոբյան, այսօր հանրահավաքին նստածուց լինելու է, թե ոչ, կամ նման հարց քննարկել եք։ Հետագա շարունակության հարցը մենք պայմանավորել ենք այսօրվա հանրահավաքի ընթացքով, ոչ կարող եմ ժխտել, ոչ կարող եմ այո ասել այդ հարցին, բայց կրկնում եմ, դա այն հարցն է, թե ինչպիսի ընթացք ունենա, դա հենց հարթակում կպայմանավորվեն քաղաքական ուժերի ներկայացուցիչները։ Ազատություն։ Գիտեք, իսկապես արդեն որևէ խոսք ինչքան էլ խելացի լինի, ինչքան էլ քաղաքագիտական լինի, ինչքան էլ էմոցիոնալ լինի, իր արժեքը արդեն կորցրել է։ Իսկապես պետք է գնալ գործողությունների եւ նաեւ ես կարծում եմ բոլորի համար է դա ընդունելի, կամ դրանք, ովքեր պաշտպանում են այս մտածումը, դրանց համար դա ընդունելի է եւ մենք հույս ունենք, գոնե մենք այդպես ենք նաեւ դրավանդրված, որ այսօրվա միտինգը չլինի գեղեցիկ կարգախոսներով խոսքերի և եզրույթների հանրահավաք։ Առնվազն պետք է ժողովուրդը զգա, որ իր ուժը ինքը մեզ ուղղորդում է, մենք ապավինում ենք իր ուժի և այդ ուժին ապավինելով գնում ենք որոշակի գործողությունների, որի նպատակը պետք է լինի իշխանապահություն։ Վերջին հարցը կարճ խնդրում եմ, երկիրը։ Նախասեմ, որ դա Զարուհ Փոստանջյանի անձնական այսպես նախաձեռնություն էր, այդ արդյունքը նաև չեն քննարկել վարչությունում, բնականաբար եթե չեն քննարկել վարչությունում, չեն ներկայացնել նաև երյակի ձևաչափով քննարկմանը, բայց օրակարգեր կան, որոնք առանցին ընչում են, չի բացառում, ինչ որ պայի քննարկվի դա, բայց առայժմ այդ քննարկումը տեղի չի ունեցել։ Մեկ հարց էլ կա, քանի դեռ հաջորդ խմբակցություն չեք, խնդրեմ, պրեզիդենտը եմ։ Պարոն Հակոբյան, շատ քաղ տեխնոլոգներ եւ առհասարակ շատ մարդիկ կարծում են, որ երյակում գերիշխում են ՀԱԿ-ն ու ԲՀԿ-ն եւ ժառանգությունը այս առումով ստորադասվում է։ Այդպիսի օրակարգով եղավ նաեւ առաջնորդների հանդիպումը։ Հնարավոր է սա հետագայում պարակտման առիթ դառնա։ Շնորհակալություն։ Ներեցեք, խնդրում ինձ մի քիչ լուսաբանեք։ Առաջնորդների հանդիպման ժամանակ դուք տեսաք դա, այսինքն ես չեմ հասկանում, որտեղից է դուք այդ վերցրել։ Նախ հանդիպեցին ՀԱԿ-ի և ԲՀԿ-ի առաջնորդները, ապա հանդիպեցին Ռաֆի Հովանիսյանի հետ։
Ce vrem să informația mi chișteri, e? Vrem în direct pe cavaneri handipmanul, în ahordele aransin handipumnești, Gagik Tsarukyan, Levon Perpetrosyan, Gagik Tsarukyan, Rafael Vanisyan, Vurice Toarten, Zevachape, Yerriakov, Yerrel, Vekavarneri, de pasem vor, Yerkomani, Andipumnere, Mishtel Yerrelen, Ailarce, vor Yerkeman, Raparaka, Inchi Yerrel, Bait Savandapar, Yerkomani, Andipumnere, Mishtel Yerrelen, Yeshet Kartsum vor, Antes Fume, Jarran Gutsuna, Yete Mi hartse vor Carlos Chuțiuna la este vor trebui să recavar vom ieri Carlos nici vor pe suportel, baiți avatatec ins. Vor masna că sem ieri, așa încă și e care a cât ceva vor mane, e aine te vșar una pe lei Iacov, vor ve pa, vor ve me că ci Carlos asel, vor aiz ceva chapu, vor ve cnac mai jamana cam hartseri, hartsa drumul jamana, jarang Chuțiuna este viren, abeli spes Tu, Jack, mi-ai pat chiar înțeles. Mecna banii sunt ele arte, bai, ți-ar arăta ca eu, ca să nu te zamara, am nimic atare, este dacă. Și n-a cauți în banii. Și n-a cauți.